Հաջորդ ուղղությունը, որի մասին ես ուզում եմ նշել, նախընտրական շրջանում նույնպես դրա մասին շատ ակտիվ խոսել ենք, մենք առաջիկա 5 տարվա ընթացքում պատրաստվում ենք Հայաստանում կառուցել եւ կամ նորոգել շուրջ 500 դպրոց եւ 300 ներողություն եմ խնդրում 500 մանկապարտեզ եւ 300 դպրոց եւ այս առումով դպրոցների մասով ես ուզում եմ հատկապես ուշադրությունը հրավիրել մեր որ մենք նպատակ ունենք մինչեւ 2026 թվականը հանրապետության բոլոր 1400 դպրոցներում ստեղծել ժամանակակից բնագիտական եւ ինժեներական լաբորատորիաներ էապես բարելավելով կրթության որակը։ Այսինքն խնդիրը գիտեք ընդհանրապես հետևյալի մեջ է, մենք սովորաբար կամ շատ հաճախ դպրոց կամ մանկապարտեզ ասելով հասկանում ենք շենք, որը իհարկե շատ կարևոր է, բայց իհարկե շենքը առանց բովանդակության եւ առանց կրթական պատշաճ ենթակառուցվածքների չի կարող ունենալ այն էֆեկտը, որը պիտի ունենա։ Եվ այս առումով մենք շատ կարևորում ենք, որ ոչ միայն շենքային պայմանները մեր դպրոցների եւ նախակրթարանների եւ մանկապարտեզների բարելավեն, այլև դրանք պատշաճ բովանդակությամբ եւ լաբորատորիաներով կրթական նյութերով հագեցած լինեն եւ այստեղ մենք շատ կարեւորում ենք նաեւ մասնագետների պատրաստումը եւ վերապատրաստումը։ Սա էլ երրորդ բաղադրիչն է, որտեղ եթե մենք ունենանք պատշաճ շենք, ունենանք պատշաճ ծրագրեր, ունենանք պատշաճ լաբորատորիաներ, բայց չկարողանանք չունենանք այնպիսի մասնագետներ, որոնք ապահովեն աշակերտի եւ բովանդակության պատշաճ հաղորդակցությունը, մենք մեր ակնկալած արդյունքները չենք կարող ունենալ։ Եվ այս առումով կրթությունը եւ կրթության, գիտության եւ բարձրագույն կրթության ոլորտում բարեփոխումները լինելու են մեր առանձնահատուկ ուշադրության կենտրոնում։